Puis. Ahora no hay muerte quien se te va a morir. Esto es un charity. Y dan que el mundo está sin morir por el mecanas. Ahora vete. Togale y ama y te. Esto es el desenete, pero el mundo está sin morir ese mecanas. Te da un hincha arte en las cárceles. Ինձ համար մի բան ուտ մնացել։ Ինչի Արնոն մինչև հիմա ոչ մի բան չի արել։ Ինչի չի փորձել քեզնից վրեժ լուծել, այդ իրան նման չի։ Իմ համար էլ այդ ամեն ինչը շատ տարօրինակ։ Ես Արնոյին լավ եմ ճանաչում։ Ինքը մի բան մտքին դրել է, որ ոչ մի բան դեռ չի արել։ Մտածում ես, որ դավո իմ ահակի չէր իր համար։ Դավո իմ ահա իր համար ոչ մի բան էր, ոչ մի նշանակություն չուներ։ Լսի, ես իրան շատ լավ եմ ճանաչում։ Ինքը չի հանգստանա մինչև ինչ-որ բան չանի քո դեմ։ Որպի, ես այդ մասին չեմ մտածում, դու էլ մի մտածի։ Ես չեմ կարա հանգիստ լինեմ, ես չեմ կարա դրա մասին չմտածեմ։ Արնոն մի բան մտքին դրել ա ու դա հաստատ ա։ Ուղղակի փորձի չմտածես, կամ էլ մտածի, որ մոռացել է մեր մասին։ Հարամ, եթե մոռանար, գյուղ չէր գա, սոսի հետ կռիվ չէր անի։ Այդ ամեն ինչը հո ուղղակի չի արել։ Դու զգում ես, որ մենք ինչքան իր մասին մտածում ենք, ինքն այդքան ավելի վտանգավոր է դառնում։ Հաճելի է։ Ինչ ես անում այստեղ։ Նամ բար է Սարա։ Բար է։ Ու երկրորդ էլ թակուն չեմ եկել։ Մի անհանգստացի քո աշխատողներն արդեն ինձ սուրճը հյուրասիրել։ Կարելի է նստել։ Այ իհարկե։ Շնորհակալ եմ։ Եվ ինչի ես եկել։ Ինչի՞ չի կարելի։ Իհարկե կարելի է, ուղղակի առանց զգուշացնելու ես եկել։ Ես գաղտնի չեմ եկել։ Իսկ դու բան չում ես ասելու։ Ինչ-որ բան պիտի ասեմ քեզ։ Իսկ դու ոչ մի բան չգիտես արա։ Իսկ ես ինչ-որ բան պիտի իմանամ։ Տակտիկա փոխել ես արա։ Իսկ ծրարա եկել։ Ծանուցագիր։ 2 տարի առաջվա փակած գործը նորից բացել են։ Ու այդ ամիջական կապ ունի Սոնայի հետ։ Էլի բան չունես ասելու ինձ։ Եթե անկեղծ, առաջին անգամ եմ լսում։ Իսկ քո կարծիքով ես պետք է քեզ հավատամ, թե չէ։ Քո որոշումն է, ես ասում եմ այն ինչ կա։ Իսկ քո կարծիքով ես ինչի պիտի քաղմասում կատարվող բոլոր իրադարձություններից տեղյակ լինեմ։ Երկրի միակ փաստաբանն եմ։ Եթե Սոնան գիտի, ուրեմն դու էլ պետք է իմանաս։ Տրամաբանությունը էտա։ Ըստ տրամաբանության, եթե չգիտես, ասեմ, Սոնան իմ ընկերուհին չի։ Բայց Սոնան իր բոլոր գործերից քեզ տեղյակ էր պահում։ Հիմա ինչ է փոխվել։ Սառա, Սոնան քեզ ոչ մի բան չի տվել։ Սոնան ինձ ոչինչ չի տվել։ Իսկ մինչև այդ ինչ որ տվել ա, դու դրանից տեղյակ ես, ես քեզ ասել եմ։ Ասում էր, որ քեզ նկարներ ա ուղարկում, քեզանից օգնություն ա խնդրում։ Հիմա ինչն ա փոխվել Սոնայի տրամադրվածության մեջ։ Երևի մերժել եմ, դրա համար նեղացել ա։ Դու ձեռս առնում ինձ։
ամենևին։ Ես քեզնից ոչինչ չեմ թաքցնում, Առնո։ Չգիտեմ ինչի։ Բայց չեմ կարողանում քեզ ավարտել։ Ինչ ես անում։ Պայուսակս դուր։ Պայուսակս դուր։ Քեզ ինչ-որ մեկը իրավունք տվել ա մտնել իմ պայուսակի մեջ։ Ես ինչ ես արա։ Հա։ Ո՞նց ես, Արամ ջան։ Լավ եմ արդեն։ Սորին շատ վախեցրեց, բայց վախենալ պետք չի, ուղղակի պետք է ուշադիր լինել։ Լավ, բայց այս վիճակը ինչքան է տևելու։ Այս անկայուն վիճակը նկատի ունեմ։ Բուժման նոր փուլ ենք սկսում։ Ձեզ համար շատ կարևոր։ Ճիշտ է, դժվար փուլ է, բայց հիվանդության հաղթահարման կարևոր նախապայմանը դա է։ Խոսքը քիմիոթերապիայի մասին է։ Պետք չի այդ բառից վախենալ։ Ուղղակի պիտի կուրսը ընդունենք, որպեսզի պատրաստ լինենք արյան փող ներարկմանը և ոսկրածոծի փող պատվաստմանը։ Իսկ երբ վանից պիտի սկսի քիմիա ստանալ։ Հենց վաղվանից կարող ենք սկսել։ Ուղղակի պետքա, որ Արամը պարկի մի քանի օր։ Իսկ հնարավոր չի առանց պարկելու։ Արամ, կանենք նենց ոնց որ պետքա։ Արամ ջան, դու պիտի պարկես այստեղ բժիշկների հսկողության տակ։ Կարող է օրգանիզմը չընդունի դեղերը, ռեակցիա առաջանա, դրա համար կարևոր է մեր հսկողության տակ մնալը։ Լավ, կմնանք։ Եթե հարցեր չկան, ես գնամ, հետո նորից կգամ։ Չէ, չկան, մերսի շատ։ Ոստորեն մնում ենք։ Արամ, նորմալ ամեն ինչ։ Լավ, դե ես կգնամ, մի քանի շոր կբերեմ, հետո արդեն կմնամ մոտդ։ Ուզում էի Արմուին զանգի, բայց դե որ գնալու ես, դու էլ կասես, թող տեղեր կլինեն, որ մնալու են։ Լավ, կասեմ։ Ինչ է ես։ Ինչ է ես։ Նորություն է քո համար։ Չէ, նորություն չի, բայց եթե ես կսում կայ մեջ չեմ սրան կթելը։ Ուրեմն դու պիտի բացատրես, թե ինչ ես։ Էս են թղթերն ա, որ եկա քո օֆիսը ցույց տվեցի, որ չուզեցիր լսես, որ ինձ տուն ուղարկեցիր, ասացիր, որ դու ինքդ քո խնդիրները կլուծես Սոնայի հետ։ Էս նկարները այն փաստաթղթերի մեջ չի եղել։ Ինչ ես էս ամեն ինչը պայուսակիդ մեջ պտտում հետդ։ Ինչն ա նպատակը։ Նպատակ չկա, ուղակի։ Ուղակի։ Ուղակի փաստերը պտտում է Սունկայի մեջ հետ։ Եթե ես հանկարծ իմացա, որ դու մեծ խաղես խաղում, կամ մեջքիս հետև ինչ-որ պլաններ ունես, իսկ ես կիմանամ, դու շատ կզղջես դրա համար, ես քեզ հետ խոստանում եմ։ Ինձ պետք չի վախեցնել, Առնո, ես քեզ չեմ խաբում։ Ես ուզում քեզ հավատամ։ Ես շատ եմ ուզում քեզ հավատամ, բայց եթե ես հանկարծ ինչ-որ բան կասկածեցի, դու կդառնաս իմ համար Սոնայից ավելի վատ դշնամի։ Իսկ ես էլ չեմ ուզում, հավատա, որ չեմ ուզում։ Ես քեզ չեմ խաբում։ Սառամեղ քեզ, լուրջ եմ քեզ ասում, ես ամենակիչը հիմա ուզում եմ, որ դու ինձ խաբես։ Ես արդեն ասեցի, ես քեզ չեմ խաբում, իսկ հիմա պիտի աշխատեմ, կզիջես տեղդ։
Արամն ու՞ր արդի։ Արամը հիվանդանոցում մնաց։ Ինչի՞ ինչ է եղել։ Չէ, մի անհանգստացի, ամեն ինչ նորմալ է։ Ուղղակի ճանապարհին իրան բաց զգաց, գնացինք հիվանդանոց, բժիշկներն էլ դե ասեց ավելի լավ է հիվանդանոցում դեռ մնա։ Արփի, հաստատ ամեն ինչ նորմալ է։ Հա, արմո, ինչի պիտի խափեմ։ Վաղվանից էլ արդեն քիմիա կստանա։ Արդեն, բայց շուտ, չի։ Չէ, դե հիմա քիմիան պետք է ստանա, որ արդեն սկսենք վիրահատությունից խոսել։ Պաստորեն ամեն ինչ տանում աներան, որ պետք է փոխպատվաստում արվի։ Դե վերջի վերջու այդ ամենակարևոր փուլն է։ Այս ամեն ինչը դրա համար արվում։ Բայց երբ են սկսելու։ Դե վաղը փորձնական կստանա, կհասկանանք օրգանիզմը ոնց է ընդունում։ Եթե ամեն ինչ լավ լինի, արդեն մի քանի փուլով կստանա։ Ամեն ինչ լավ է լինելու։ Ընդհանրապես մի մտածեք։ Մի օր գալու է, որ չենք էլ հիշելու։ Անջան, հույս ունեմ ճիշտ ես։ Լավ, ես ճիշտ ասած ակել եմ, որ Արամը իրերից տանեմ։ Մեկ էլ տանի ինչ-որ ուտելու բան կտանեմ։ Հա, պատրաստած բան կա, կդնեմ, կտանեք այնտեղ կուտեք։ Մերսի շատ։ Դե մենք էլ այսօր օրվա ընթացքում ամփոփեմ կգանք։ Լավ։ Արնոն ամեն ինչ հասկացավ։ Եթե չհասկացավ, էլ շուտով կհասկանա։ Անհնար է լինելու Արնոյին կանգնեցնելը։ Պետք է շատ արագ գործել։ Սոնա, ես եմ։ Հա, իմացա, Սարա, ինչ կա։ Արնոն էր էստեղ։ Ու ինչ։ Արնոն հասկացել է, որ ես քո հետ կապ ունեմ։ Ինչ որ բաներ կհասկացում եք, իրեր էստեղ։ Պայուսակիցս նկարները հանեց։ Հետո, Սարա, ինչ գործ ուներ Արնոն քո պայուսակի մեջ։ Չհասցրեցի հարցնեմ, Սոնա, ամեն ինչ շատ արագ եղավ։ Իսկ դու ինչ ասացիր։ Ինչ պիտի ասեի, ասացի, որ այդ նորություն չի, վաղուցվա նկարներ են։ Ո՞նց է հասկացել, Սարա։ Ես ուղղակի չեմ հասկանում, մեդքան դժվար է աննկատ մնալը։ Դու ո՞նց ես կարողանում քեզ մատնել։ Գիտես ինչ, ես քո նման չեմ կարողանում, Սոնա, կներես։ Ինչ ասեմ, Սարա։ Շատ ապրես, ամեն ինչ ջուրն է սկցում իմ բոլոր ջանքերն ու աշխատանքները։ Հանգստացի, Սոնա, ոչ մի բան ջուրը չի ընկնում, ես ամեն ինչ կանեմ, որ շեղեմ Արնոյի ուշադրությունը։ Սարա, դու շատ լավ գիտես, որ Արնոյին դժվար է խաբելը, մանավանդ այն դեպքում, երբ որ տեսել է գերեզմանների նկարները։ Ասար։ Արդ, զբաղված ես, կգաս իմ օֆիս։ Հա, ինչ-որ բան է եղել։ Կգաս կխոսենք, հա։ Լավ, գալիս եմ։ Լավ։ Ես ինքս անցա իմ գծած կյանքի նորմերի վրայով, խախտեցի բոլոր սահմաններն ու կանոնները։ Կարող եմ բոլորին ասել, որ ամեն ինչ ճիշտ եմ անում, բայց ինքս ինձ խաբել չեմ կարող։ Արնոյին օգնելու ժամանակ ես միամիտ ու անհասկացող աղջիկ չէի ու գիտեի ինչ եմ անում։ Ու դա ուղղակի ռոպեական թուլություն չէր, դա գիտակցված սխալ էր։ Սխալ, որը անելու պահին արդեն գիտես ինչ հետևանքների կարող է հանգեցնի, բայց անում ես, որովհետև ուշ չունես չանելու, որովհետև ինչ որ ներքին մղում կա, որը ստիպում է քեզ դա անել։ Չգիտեմ դա ինչ է, ինչ զգացում է, բայց կործանարար ու քայքայիչ է։ Հիմա ես չեմ կարողանալու կանգնել ու մեղադրել Արնոյին, այն դեպքում, երբ ինքս եմ կոծկել իր սխալները։ Ես իր հանցանքների մի մասն եմ դարձել։ Ինչ է եղել Արնոյին։ Դու ես ինձ հարցնում։ Դու ես Արտոյից հարցնում ինչ ա եղել։ Կարաս ինձ բացատրես։ Բացատրի ինչ ա ես։ Սրանք ինչ են։ Ուր է Սոնան։ Քո հետ եմ։ Ինչի համար ես դու եթե մինչև հիմա չես կարողանում լուծես իմ համար այդքան կարևոր հարցը։ Ամեն ինչ արվում ա դրա համար։ Ամեն ինչ արվում ա։ Դու չես ասես Արտոյի նախադասությունը, որովհետև դրանք դատարկ խոսքեր են, դրանք ոչ մի բանի պետք չեն։
Այսօր ինձ գործը հարուցված ու ամբողջ աշխարհը ինձ է պայքարում։ Այսօր բոլորը իրար խելքի են տալիս, թե ոնց ինձ կործանեն, ու դու այդքանից հետո ինձ ասում ես, ամեն ինչ արվում է, ոչ մի բան չի արվում Բարտո, ոչ մի բան, չկա Սոնան, հասկանում ես, որ Սոնան չկա, այդ վրամի սկոլանա, վրամի սովորածրածը, ու այսօր վրամը փդում է հողի տակ, բայց ինքը միջև հիմա քեզ ու ինձ հաղթում է, հաղթում։ Առնու չեմ ուզում վատ բան ասեմ, բայց սրա վերջը սենց է լինելու էր։ Ուրեմն ձերդ կդրի ու ինձ լսի։ Դու անում ես այն, ինչ որ ես եմ ասում, հասկացա՞ր։ Հասկանում ես ինչ եմ ասում, Արտո։ Ասա։ Ուրեմն լսի ինչ եմ ասում։ Գնում ես այն մարդկաց, ովքեր կապ ունես գործի հետ։ Ես չգիտեմ ինչ ճանապարով։ Ուզում ես լեզուն կդրի, ուզում ես մատերը ջարդի, բայց իրանք ոչ ոք պիտի ցուցմունք իմ դեմ չտան, հասկացա՞ր։ Հասկացա։ Դե ուրեմն գնա, Արտո։ Սար ինչ է եղել։ Զանգը տան հանգստացրեց ինձ։ Մարնոն էր այստեղ։ Պայուսակիցս նկարները հանեց։ Ոնց Արնոն եկել այստեղ։ Հա։ Այս գործը շատ է ձգձգվում։ Պետք է արագացնել, քանի ամեն ինչ չի փչացել։ Արդ իսկապես պետք է ամեն ինչ արագարվի, որովհետև իրավիճակը գնալով սրվում է։ Ես Արնոյին լավ եմ ճանաչում։ Ինքը ամեն վարկյան ամեն ինչի ընդունակ է։ Լավ, իսկ չես ուզում դու որպես մեղադրող հանդես գաս։ Չէ։ Ինչի՞։ Ինչի՞ ես ուզում որպես վկա հանդես գաս։ Որպես մեղադրող եղի։ Չէ, սխալ կլինի։ Ես այդպես չեմ ուզում։ Չեմ հասկանում, վախենում ես։ Ինչի՞ց ես վախենում։ Երբ որ Արնոյի դեմ գործ հարուցվեց, ինքը էլ չի համարձակվի քեզ վնասի։ Բացի այդ ես էլ եմ կողքի, դու գիտես։ Ես գիտեմ, որ դու իմ կողքին ես, բայց բաներ կան, որոնց մասին առայժմ չեմ կարող խոսել, Արտ։ Սարա, վախացնում ես։ Արդ, մենակ դու չէ, ես էլ եմ վախենում։ Հաստատ չես ուզում պատմես։ Չէ։ Լավ, չես ուզում, մի ասա, ես չեմ ստիպում, բայց խնդրում եմ հենց զգաս, որ պատրաստ ես խոսես, ասա ինձ։ Արամ, ոչ իմ բան չես ուտում, գոնե ես կեր։ Չեմ ուզում, դուրս չի գալիս։ Ինչ-որ բան պիտի ուտես, թե չէ։ Ինչի՞։ Մուրքի մեմ ստանալու դրա համար ես ասում։ Ինչի՞ ես կենտրոնացել դրա վրա։ Օրֆի, մենակ թե չասես, որ դու չես մտածում այդ մասին։ Իհարկե մտածում եմ, ես չեմ կարա չմտածեմ։ Ընդհանրապես մեր երկուսի միջից դու պիտի ուժեղ լինես։ Օրֆի, ես հիմա ընդհանրապես ուժ չունեմ։ Մենակ այն միտքը, որ այդ պրոցեդուրաներից հետո ես թուլանալու եմ։ Արամ, ինձ լսի։ Հիմա մեր նպատակը այն է, որ դու բուժվես։ Մենք դրա համար ամեն ինչ կանենք։ Կգնանք ցանկացած ճանապարհով։ Բայց դու չպիտի հուսահատվես դրանից, հասկանում ես։ Ինձ նայ։ Դու գիտես չէ, որ ես քո կողքին եմ։ Հա, գիտեմ։ Ինչ եմ նենք, որ կողքիս չէիր։ Արի, այդ օրերը չհիշենք, խնդրում եմ։ Հիմա այդ ամեն ինչը արդեն անցյալում է։ Լավ, ավելովը գնա հանգստացի։ Հա, դե դու է քնի, վաղացանր օրը, ես կմնամ այստեղ։ Արփի, ավելովը գնաս տանը հանգստանաս։ Արամ, ես քեզ մենակ չեմ թողնելու։ Սարա, Ինգայի քույրն է։ Տոմա։ Ինչ ա եղել, Տոմա, ինչի ես լացում։ Դուք ինձ խոստացաք ու խափեցիք։ Ձեզանից հետո նորից այդ մարդիկ եկան, ամբողջ տունը ջարդու փշուր են արել, ես հազիվ եմ տնից փախել։ Հիմա ուր ես, որտեղ ես, տեղը տասա։ Խնդրում եմ, հանգստացի ու տեղը տասա, ուր ես։ Ես հիմա Դավթաշենում եմ, ստեղ մի հատ մեծ խանութ կա, դրա դիմաց կանգնած եմ։
Մնա հիմա գալիս եմ։ Ոչ մի տեղ չգնաս, լավ ես արել, որ մտել ես խանութ, հիմա կգամ։ Լավ։ Արփի, մամ երեխան ո՞նց է։ Լավ արդեն, դու ասա Արամը ո՞նց եղավ։ Ոչինչ, ու գնաց է։ Վաղն են անելու քիմիան։ Հա, վաղնա։ Դե քեզ ամբերություն, Արփի։ Չգիտեմ ինչ ասեմ, դժվար է շատ։ Մամ, իմ հետ ամեն ինչ լավ է, ուրիշ բանի համար եմ զանգել։ Հա, ասա։ Անպայման թող փակ լինի, հանկարծ բաց չթողնես։ Ու երեխու մոտել հաճախ մտի, խնդրում եմ, անհանգիստ եմ շատ։ Ինչ-որ բան կա, որ ինչ չես ասում։ Չէ։ Չէ, մամ, բան չկա։ Ուղղակի անհանգիստ եմ։ Դրա համար անպայման ասածս արա, լավ։ Ու խնդրում եմ, ոչ ոքի առաջ դուռ մի բաց։ Չէ, ինչի պետք է բացեմ, հանգիստ եղի։ Երեխուն էլ դեղ եմ տվել, քնած է։ Լավ, մամ ջան։ Ասար։ Արդ, որտեղ ես հիմա։ Ուզում եմ տուն գնամ, ինչ ա եղել։ Արդ, Տոման էր զանգել, ահա որ վախեցած էր, լացում էր։ Առնոյի մարդիկ մտել են տունը, ջարդուփշուր են արել ու վախեցրել են աղջկան։ Հիմա փախիլա տանից, գիտես որտեղ է, Դավիթաշենում մի հատ մեծ սուպերմարկետ կա այդտեղ։ Կգնաս։ Լավ, լավ։ Խնդրում եմ, արդ, այդ աղջկան գտի ու բեր։ Սպասում եմ տանը։ Լավ, սար։ Վաղվա քիմիոթերապիայի հետ կապված շատ լարված է։ Այդ ոչինչ, կանցնի։ Ես վաղը նորից կգամ, եթե ինչ-որ բանի կարիք կունենաք, հերթապահ բժիշկ կա այստեղ, իրեն դիմեք։ Լավ, գիտեք, ձեզ մի բան էի ուզում հարցնեի, այդ վիրահատության հետ կապված։ Դոնոր գտնելը շատ բարդ է, չէ՞։ Բարդ է, բայց երբեմն այնպես է լինում, քիմիոթերապիան այնքան արդյունավետ է լինում, որ վիրահատության կարիք էլ չի լինում։ Այսինքն տենց բանել է հնարավոր։ Իհարկե հնարավոր է։ Լավ, լավ, մերսի շատ։ Դե լավ, եթե ուրիշ հարցեր չունեք, ես գնամ։ Բարև, Տոմա ջան, հիշեցիր ինձ, մենք Սարայի հետ ձեր տանն ենք տեսել իրար։ Հա, իսկ Սարան որտեղ է, ասեց, որ կգա իմ հետևից։ Տարբերություն չկա, թե մեզնից ով է եկել, մենք երկուսս էս նույն գործով ենք զբաղվում։ Երկուսս էլ ուզում ենք հանցագործներին պատժենք ու ամենակարևորը քեզ պաշտպանենք։ Հասկանում ես, չէ՞, ինչ եմ ասում։ Հա, հասկանում եմ, իսկ հիմա ինձ ուր եք տանելու։ Սարայի մոտ, Սարան տանն է մեզ ասվասում։ Արի, մի վախեցի, հիմա դու իմ հետ ես, քեզ ոչ մի բան չի լինի։ Գնացինք։ Դե ասա Արտո, ասա ուր ես Սորան։ Դու հերթական անգամ քո դատարկ խոստումներում ինձ խաբեցիր ու Սոնային չգտար։ Դու գոնը պատկերացնում ես, որ Սոնան վրամի ժառանգորդն է։ Սոնան հիմա շարունակում է վրամի գործը։ Մեզ թվում է, թե վրամին հաղթել ենք, վրամը մեռել է, բայց այսօր մեկ մենք պայքարում ենք վրամի դեմ, որովհետև վրամը Սոնային նախապատրաստել է մեր դեմ։ Իսկ դուք չեք կարող գտնեք Սոնայի նման ոչնչությանը։ Ես զարմանում եմ ձեր վրա, դուք ինչ եք պետք։ Դուք ում եք պետք, եթե Սոնայի նման չնչին իակին չեք կարողանում գտնեք։
Գնացեք մեր եք, էլի։ Ես գնում եմ։ Գամ հետդ։ Մնացեք տանը։ Իս թիկնապահ պետք չի։ Ձեր նման թիկնապահ։ Հիմա հանգստացի ու ինձ պատմի, ասա տեսնեմ ինչ ա եղել։ Դուք ինձ խոստացաք, ես ձեզ վստահեցի ու ամեն ինչ պատմեցի։ Ձեր գնալուց հետո այդ մարդիկ նորից եկան, ինձ կասեք, իրանք որտեղից իմացան, որ ես խոսել եմ ձեր հետ։ Ինչի դու մտածում ես, որ մենք ենք ասել այդ մարդկանց, որ գան, ինչեր ես խոսում։ Ես էլ չգիտեմ ինչ մտածեմ։ Լսի, մեր համար էլ այս ամեն ինչը դժվար, բայց մենք անում ենք, որովհետև սա մեր գործն ա, դու էլ պիտի անես հանուն քո քրոջ։ Դու վստահ ես, որ այդ նույն մարդիկ էին ինչ-որ նախորդ անգամ։ Չգիտեմ, լավ չեմ հիշում։ Տոմա, եթե պետք լինի, այդ մարդկանց դեմքերը կարող ես ճանաչել։ Որ հիմա չեմ կարող նկարագրել, բայց որ տեսնեմ իրենց, հաստատ կճանաչեմ։ Լավ, Տոմա, հիմա հանգստացի ու հավատա, մենք իրոք պատասխանատու ենք քո համար։ Խնդրում եմ, մի վախեցի ու հավատա մեզ, լավ։ Ինչ պետք անեմ ես։ Այդ մարդիկ ուզում էին ինձ սպանեին, իսկ եթե իրանք ինձ գտնեն… Չեն գտնի, հավատամ ես, չեն գտնի, մինչև Արնոյի դատը դու ապահով կլինես, ես քեզ խոստանում եմ։ Բայց ես որտեղ պետք ա մնամ, ստեղ, քո տանը… Հա, ինձ թվում ա իմ տանը կմնաս, որովհետև իմ տանը ամենաապահով տեղն ա, չէ Արտ… Արփի, ոնց ես, Արամը ոնց է։ Ոչինչ, քնածա։ Ես միջանցկում եմ, եթե հարմարա կարող ես դուրս գալ։ Հա, սա դուրս գա։ Այդ ամենը ճիշտ տարբերակն է։ Դու ոնց ես, դիմանում ես։ Ուրիշ տարբերակ էլ չունեմ, Սաս։ Փորձում եմ դիմանալ։ Պիտի ուժեղ լինես, Արփի։ Հա, գիտեմ։ Ինչքան հնարավոր է, փորձում եմ ուժեղ լինեմ։ Սաս, ինձ շատ ա մտահոգում այդ Արնոյի հետ կապված դեպքը։ Նորմալ չխոսեցինք էլ։ Արփի, ես արդեն մոռացել եմ։ Արի թեմայի մասին չխոսենք։ Սոս, ես չեմ կարա այդ թեմայի մասին չխոսեմ։ Դու իրան ուղղակի լավ չես ճանաչում։ Հավատա ինքը շատ բաների ընդունակ։ Ես իրան շատ լավ եմ ճանաչում։ Ինձ թվում ա ինքը էլի կփորձի քեզ հրահրել։ Բայց ես քեզ ուղղակի խնդրում եմ իրանից հեռու մնա։ Ես քեզ ոնց բացատրեմ, որ հասկանաս, որ Արնոն ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Ինձ համար կարևորը դու ես, Արփի։ Դու հասկացա՞ք։ Ես միշտ պատրաստ եմ, թող գա։ Ամեն դեպքում ինձ թվում ա ճիշտ չի, որ Տոման էստեղ մնա Սարա։ Ինչի մտածում ես, որ Արնոյի մարդիկ իմ տանը կփնտրեն Տոմային։ Իսկ դու մտածում էիր, որ Արնոն քո պայուսակի մեջ բանա փնտրելու։ Չէ։ Մտածում ես։ Ինչ անենք, չկա ավելի վստահելի տեղ։ Մի տեղ կա, բայց չգիտեմ, դու այնտեղ մենակ պիտի մնաս, կկարողանաս։ Հա, ինձ մեկա, ես ամեն տեղ էլ կմնամ, ամեն ինչ էլ կդիմանամ, մենակ հեռու մնամ այդ մարդկանցից։ Այդ մարդիկ քեզ այնտեղ հաստատ չեն գտնի, բայց դու էլ պիտի տանից դուրս չգաս, ես ինչ պետք ա քեզ կբերեմ։ Այդ ինչ տուն ա Արդ։ Իմ ընկերոջ տունն ա, ինքը Հայաստանում չի ապրում, բանալիները իմ մոտ ա։ Համարյա ոչ մեկ չգիտի այդ տանտեղը, ես էլ ընդեղ շատ քիչ եմ գնում։ Արտուրը ճիշտ ա ասում, ես քեզ ինձ մոտ կպահեի, բայց այստեղ ապահով չի, հաստատ այստեղ կփնտրեն քեզ, այնպես որ ավելի լավ ա շուտ գնաք։ Հաստատ չես վախենա, չէ՞ մենակ մնաս։ Չէ։ Տոմա, կասկածելու ժամանակ չկա, հիմա պետք ա շուտ գնաք,
արդ գնացեք, տեղավորվես կզանգես։ Ու խնդրում եմ հիշի, դու մենակ չես, մենք քո հետ ենք։ Գնացեք, տեղացնեք զանգեք, լավ։ Տոմա, տեղավորվես, զանգի։ Ինձ նորից շանս տվեցիր, ասացիր, որ կգաս հետս։ Հիմա ինչ եմ ես էլի ապուշի նման ընդեղ ապրում դու էստեղ։ Ռոբ, հասկանում ես, որ իմ էստեղ մնալը ժամանակավոր է, միջև մեր գնալը։ Իլյա, միջև մեր գնալը մենք կարանք քո տանը ապրենք, կամ ընդեղ, որտեղ հիմա ես եմ ապրում։ Ռոբ, ես չեմ կարող մեր տանը մնալ, որովհետև ինձ հիմա շատ հաճախ վատ եմ զգում, ու դու էլ չես կարող ընդհատ իմ կողքը լինես, բայց ստեղ գոնե Անիտան ու Արփին իմ մոտ են լինում։ Լավ, ես կարագացնեմ մեր գնալու հարցերը։ Դու խոսեցիր մամայիդ հետ, իրանք դեմ չեն, որ ես գամ, կընդունեն ինձ։ Հա, Ռոբ, իհարկե կընդունեն։ Լավ։ Ներս արի։ Դու էստեղ կմնաս մինչև Արնոյի դատը, դատից հետո Արնոն ոչ քեզ, ոչ էլ որևէ մեկին էլ չի կարա վնասի։ Ես շատ շնորհակալ եմ ձեզանից ու Սառայից, դուք շատ լավ մարդիկ եք։ Յուրաքանչյուր մարդ մեր փոխարեն այդպես կաներ։ Ճիշտ է, դա քո քրոջ թեման է, բայց այդ գործով մենք ենք զբաղվում, ու դա հավատա աննպատակ չի, մենք դա անում ենք անուն արդարության, հասկանում ես, չէ՞։ Հասկանում եմ։ Արփի, ես ձեր տան մոտ եմ, խոսալու բանկայի չի ներքև։ Լսի, ինչ ես զանգել, ինչ ես ուզում ինձնից։ Արփի, կամ իջնում ես ներքև, կամ ես եմ բարձրանում։ Լսի, ինչ ուզում ես, Սարա, քո առջև ոչ ոք դուր չի բացելու։ Կբացես, Արփի, որովհետև հենց հիմա ես վերև եմ բարձրանում։ Առնո, հանգստացի, ես տանը չեմ։ Ասա, որտեղ ես, ես կգամ մտեղ։ Լսի, ինձ հանգիստ թող։ Ես իրանց էլ եմ զգուշացրել, որ հանկարծ դուր չբացեն, իզուր կարաս չբարձրանաս։ Արփի, ինձ լսի։